Լոռու մարզում անցկացվեց ազգային ժողովի գավաթի խաղարկությունն առաջինից 6-րդ դասանի աշակերտների միջև, որն իրականացվում է կրթության և գիտության նախարարության վերահսկողությամբ։ Մրցաշարն անցկացվում 4 փուլով։ Առաջինից 3-րդ դասանի աշակերտները մրցաշարն ավարտում են տարածաշրջանային փուլով, իսկ մարզայինի մասնակիցները 4-ից 6-րդ դասանների տարածաշրջանների հաղթող թիմերն են։ Բաստում են նաև երեխաների աշակերտների համակողմանի ներդաշնակ զարգացմանը։ Բոլոր փուլերում հաղթող թիմերը պարգևատրվում են նախ հանրակրթական դպրոցի տնօրենության կողմից, այնուհետև մարզպետարանի կողմից և իհարկե կրթության գիտության նախարարության և սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունների կողմից։ Եվ սա շատ մեծ խթան է մեր երեխաների, ինչպես շեշտեցի, ֆիզիկական կատարելագործմանը։ Լոռու մարզում զուգահեռ անցկացվում նաև 7-ից 9-րդ դասանցիների ուսումնամարզական խաղերը։ Այս մրցաշարը ևս ունի 4 փուլ՝ ներդպրոցական, տարածաշրջանային, մարզային ու հանրապետական։ Ուսումնամարզական մրցումներն իրականացվում է արդեն 2-րդ անգամ։ Քանի որ անց էին կանցնում կրթության համակարգի սովորողների 1-ից 6-րդ դասարանցի երեխաների շրջանում ազգային ժողովի գավաթը, 7-ից 9-րդ դասարանը ազատ էր մնում։ Եվ Ֆեդերացիայի կողմից մենք դիմեցինք միջազգային ֆեդերացիայի կողմից մենք համահունչ դաբրոն բարի թույլտվություն ստացանք ու սկսել ենք երկրորդ անգամ անցկացնել։ Շատ լավ է անցնում բոլոր մարզերում, քանի որ առաջին մարզաձևն է, որ խառը խաղում են տղաների և աղջիկերքի թիմերը, և փաստորեն ստացվում այնպես, որ աղջիկերքը տղաներից ավելի լավ են խաղում և ավելի ակտիվ։ Մրցաշարերին մասնակիցների ակտիվությունը տարեց տարի ավելանում է, մեծ է ոգևորվածությունն ու գովելի արդյունքները նաև գյուղական համայնքներից ներկայացված թիմերի դեպքում, նկատում է Արամ Ռևազյանը։ Մարզային փուլում ներկայանում են ավելի շատ գյուղական համայնքներ, ինչպես ունենք այսօր Բարգահովիթ համայնքից, ունենք Յուլաքարաք համայնքից, և դա բնականաբար այս և քարոշչությունն է սպորտի զարգացման նկատմամբ, մասնակցման նկատմամբ։ Մասնակցել ենք միշտ մեծ սիրով և ամեն անգամ մասնակցության համար հայտերը ներկայացնելու հետ միասին որոշվում է թիմի հետ, որ պետք է գրավենք բարձր տեղ, այսինքն առաջին տեղ, որպեսզի մասնակցենք հանրապետական մրցումներին։ Աշխատանքային ռեզերվեր մարզական հասարակական կազմակերպության նախագահի տեղակալ Մանվել Մանուկյանը հետևում է մրցաշարերին։ Լոռեցիների պատրաստվածությունն ու ակտիվությունը երկու մրցաշարերում էլ բարձր է գնահատում։ Մյուս մարզերի հետ, երբ որ դնում ենք նույն հարթության վրա, Լոռու մարզը կարելի ասել մի գլուխ, երկու գլուխ բարձրամյուսներից, թե կազմակերպչական, թե կարգապահական, թե պատասխանատվության, այս բոլոր որակները իրենց մոտ բարձր հիմքերի վրա է դրված։ Քանի որ բոլորն էլ սիրում են սպորտ, բոլորն էլ զբաղվում են սպորտով։ Մարզական մրցաշարերի հաղթող թիմերը կմասնակցեն արդեն հանրապետական փուլին մայիս ամսին։ Ուզում եմ հաղթանակ տանեմ, որ գնանք բանակ սպորտի մար, տենց կռի վերնի, ընկերներին էլ պաշտպանենք, մեզ էլ պաշտպանենք։ Դուր եկել ես մրցույթը, լսել եմ ես մրցույթի մասին, ուզում եմ հաղթանակ տանել։ Որ մարդիկ ուժեղ են և կարողանում են ինքն իրենց պաշտպանել։ Որ հաղթեմ, մեր դպրոցը հաղթի։ Մետ Կարպետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։